Շատ բարի, նախ բոլորիդ բարի լույս, բարի առավոտ, բարի գալուստ, ինչպես արդեն տեսնում եք, Սրբազան։ Այսօր շատ կարևոր և հետաքրքիր խոսակցություն ենք ունենալու միասին, հատկապես մեր պաշտպանների հետ, փաստաբանների հետ, Հովհաննես Խուդոյանի և Տաթևիկ Սողոյանի հետ։ Ամեն ինչից առաջ ուզում եմ այսօրով շնորհավորել Վեհափառ Հայրապետի ծննդյան 75-րդ տարեդարձը, մաղթելով իրեն երկար քաջառողջ կյանք և արևշատություն և իր գավազանի անսասանությունն ու հաստատությունը։ Իր գահակալության ամբողջ շրջանին հայոց հայրապետը միայն միտված է եղել և իրագործելը հայ եկեղեցու կյանքի պայծառությունը, ինչպես նաև մեր ողջ ժողովրդի կյանքում սահմանափակ միջոցներով, չափազանց սահմանափակ միջոցներով, հակառակ բոլոր տեսակի խժդժությունների, հակառակությունների, հարձակումների և հալածանքների, հասնել բոլորի կյանքին, թե անհատապես, թե հավաքականապես, մշտապես մտածելով, մտահոգվելով մեր պետության և ազգային կյանքի վերելքի մասին և իր ողջ կարելիություններով ներդրում ունենալու այդ կյանքի բարելավման, բարգավաճման, հոգևոր առաջընթացի և հոգևոր ծաղկման և միևնույն ժամանակ մեր ամբողջ կյանքի անվտանգության և բարեկեցության համար։ Աստված թող Վեհափառ Հայրապետին երկար կյանք պարգևի մեր աղոթքներով, մեր սիրով և մեր հավատարմությամբ ու աջակցությամբ։